Так, ժողովուրդ, ինչպես հասկացաք, շուտով գա 16-րդ սեզոնը ու կլինեն փոփոխություններ ինձ կապված առաջինը գրանատի հետ։ Ինչպես տեսնում եք, ժողովուրդ, գրանատը որոշակի օրենքով փոփոխվել է, ուրիշ ձև է։ Պայթյում ես դուք տարբերությունը կզգաք առաջվա եւ այս update-ից հետո կայացող գրանատի պայթյունները, ժողովուրդ, ես արդեն տեսնում ենք։ Այստեղ ավելի բնականորեն է Python, ժողովուրդ, նաեւ կլինեն փոփոխություններ, այստեղ դիմի հետ կապված, թե դուք տեսնում եք, թե վարկյաներ կավելացեն կամ կքչացեն, դա արդեն դուք կհասկանաք, ժողովուրդ, հասա նայեք, տարբերությունը արդեն կզգանք միասին, ժողովուրդ, այստեղ մի քանի փոփոխություններ կան դիմի հետ կապված։ Ստեղ կլինեն տարբերություններ, ժողովուրդ, ստեղ այս խալոտնի առուժի սառը զենքերը, որը որ մենք վերցում ենք, եւ ավարտ կարողանում ենք մեկ հատ վերցնել եւ ուղակի խփել հակառակորդին ձեռքի վրա պատ։ Իսկ հիմա կլինի տարբերություններ, կարանք ինչքան ուզենք վերցնենք ու խփելը փոխարեն արդեն կնետենք հակառակորդի վրա, այսա ժողովուրդ, դուք արդեն տեսեք ստեղ տարբերությունը։ Ասենք արդեն որոշակի օրն ստեղ նետելու ենք, ժողովուրդ, ու ոնց ասած էլ չեն կարող ձերքով սովորական ձև խփել։ Так, ժողովուրդ, ստեղ կլինի տարբերություն գերասկոպի հետ կապված, ինչպես տեսակ 400 կլինի արդեն չափը։ Ստեղ TDM-ն է փոխվելու, չեմ ամենտիում դուր գա ում չէ, բայց ես թվում է այդ ընդենցել էր էլի շատ լավ TDM-ի ձևը, թե իր գրաֆիկա եւ թե իր ձևերով։ Ու ստեղ մի բան նա ինձ անհասկանալի, այստեղ վիդեոն տեսնում ենք, որ մարդիկ խփում են արշուտ պերսոնաժները, խփում են իրար մենակ սենց զենքերով, բայց ինձ այստեղ հարցական մնաց, թե արդյոք կլինի սովորական զենքերը, առուժիները, սովորական M416-ը, կալաշը, թե ոչ, բայց ես թվում է դա դժվար ենք փոփոխեն, քանի որ դա վերսան պահանջա ներկայացնում, այս միգվա մեր փուգի խաղացողների համար, ժողովս, ինձ որ դուք արդեն ընթացքում տեսեք փոփոխությունները, ժողովս, TDM-ի հետ կապված։ Так, ժողովուրդ, այստեղ տարբեր ռեժիմներն ավելանալու, թե իր սաբիցաներով, այսա դուք տեսնում եք, ցենց խփում են ինչ-որ բան անում գլուխը, ժողովուրդ, այստեղ նաև մի քանի հատ անիմացիոն բաներն ավելանալու, որ դուք արդեն կարողանում եք վերև թռնել ինչ-որ ցենց, որը որ նաև եղավ սանոկ ռեժիմ, կապված այդ օթապարոկներին հետ, ցենց ձևի փոփոխություն անելու, ժողովուրդ, 16-րդ սեզոնում։ Դա դուք արդեն տեսեք ինչ էր կատարվում այստեղ, թե ինչ տարբեր բաներն ավելացել։ Ու ժողովուրդ ջան, ստեղ նաև դրոփի ուրիշ ձևալինելու կամ էսրանից ես տրվող բանը էլի հավասար չի, թե կլինի մենակ ճապոնականում, թե նաև կլինի ռանգելում, հեսա նաև դուք ստեղ կարողանում եք վարել էս սարքը, չեմամ ինչ, հա ժողովուրդ, դուք արդեն տեսեք ու հասկացեք, նաև լինելու տարբեր խփելու ձև, իրա տարբեր ինչ-որ պերսոնաժ է հակնում ու նաև ինչ անիմացիաներ կամ ինչ
Շարժում նրա անում ես պերսոնաժը, նաև կարողանում է թռնի ինչ որ ավերեր, հեսա դուք արդեն տեսնեք, ժողը սա նայք, ինքը արդեն կարողանում է նաև թռնի վերև սենց կրակոսներ անի ժողըս, բայց էլ եմ ասում այս վերջին եթե ու ներկայացեցի, ասում եմ, որ կարող են մենակ լինի ճապոնականում, այսինքն չինական կորեական փուգում, կամ լինի ընդհանրով համ գլոբալում, համ էլ այդ կորեական փուգում։ Հենց դուք արդեն տեսեք ինչքան փոփոխություններ կան, ժողովստացի, հենց թռնելու պահն էլ է շատ օգտակար։ Դե ինչ ժողովս, այսօրվա համար պատրաստվել է այսքան, եթե դուր եկավ տեսել, թե լայքում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, հասում ենք այս վիդեո տակ 150 լայք և անմիջապես դուրս է գալիս հաջորդ վիդեոն, իսկ ձեզ հետ հայտնի ժողովս, կհանդիպենք հաջորդ վիդեոն, բոլորին պակա-պակա։